Բարձրացել է բարեկամներ, դուք դիտում եք Amec Plus-ի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Հովհանես Իգիցյանը։ Նա ղեկավարում էր ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը եւ ԵԽԽՎ-ում Հայաստանի նախկին ղեկավարն է։ Մեր պատվիրակության շնորհակալություն այսօր որ եկել եք։ ԵԽԽՎ-ում տեղի ունեցավ ուրեմն հերթական լեգումարնիստը, բայց կարծես թե Հայաստանին վերաբերող հարցեր չքննարկվեցին կամ քննարկվեց ինչ-որ շատ հպանցիկ և մեզ համար այս ակտուալ նշանակություն չունեցավ, հա? Այո, այդպես ստացվեց, ընդհանրապես Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը ակտիվանում է, ուզում եք չակերտներում, ուզում եք ոչ, այն ժամանակ, երբ որ քննարկում են երկու հարց, կամ Լեռնային Ղարաբաղի հետ կապված պետք է պատասխանենք Ադրբեջանին կամ Թուրքիային, հա, մեղադրանքներին, կամ եթե այդպես գնանք եւ ատամներով ապացուցենք, որ մենք ամենաժողովրդավարական երկիր ենք եւ 2008 թվականի նախագահական ընտրությունները ամենալավն էին աշխարհում եւ որևէ քաղբան տարկյալ չի եղել, մարտի 1 չի եղել, մարդ չեն սպանել, նրանք կամ պատահական են կամ խուլիգաններ են, մի խոսքով այս դեպքում ենք ակտիվանում, բայց քանի որ այս անգամ մարդու իրավունքների հետ կապված Հայաստանում, հա, մոնիտորինգի այդ process-ի հետ կապված որևէ խնդիր ոնց որ թե չի քննարկվելու, հպանցիկ բյուրոն նայել է այդ Լեռնային Ղարաբաղի հետ կապված հանձնաժողովի գոյություն ունենալը կամ շարունակելը կամ ոչ, այնտեղ մի քիչ ակտիվություն եղավ, հա, մենք մեծ դիվանագիտական հաղթանակ ոնց որ թե այդպես ունեցանք, որ այդ հանձնաժողովը ոնց որ թե պետք է այդպես Կամացած իր մահով մեռնի։ Այո, Դավութոգլուի հետ միասին, այսինքն կներեք Չավուշօղլուի հետ միասին, այսինքն նախկին վիաժողովի թուրք ազգի ղեկավարի հետ, որի նախաձեռնությամբ է ստեղծվել ժամանակին, հա, հիմա արդեն ինքը նախաձեռնա չէ։ Այսինքն մենք ճիշտ ենք անում, մենք ճիշտ ենք անում, որ այդ հանձնաժողովին բանը տեղ չեն դնում եւ այսպես ասած մեռնելու ճանապարհով են տանում։ Իհարկե, ընդհանրապես այդ հանձնաժողովը այնտեղ չպետք է աշխատեր, կամ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղը, եթե քննարկվեր, պետք է քննարկվեր այն ձևով, որը ուրվագծվում էր 1997 թվականին, երբ որ լսումների նման էր, հա, այդ պարլամենտական լսումների ձևաչափով էր նայվում հարցը, եւ երբ որ այնտեղ հրավիրում են Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչը, արտաքին հարաբերությունների նախարարը։ Այո։ Հիմա ընդհանրապես նկատվում է, որ եվրոպական կառույցները, ԵԽԽՎ-ն նույնպես, Հայաստանի ժողովրդավարության վերաբերյալ կարծես թե կիսադրական ինչ-որ ավանսներ են տալիս մեր իշխանության, ասում են, որ մի քիչ վատ է, բայց ավելի լավ կլինի, այդպիսի բան նկատել եք, թե չէ։ Ես նկատել եմ, հա, որ ընդհանրապես եվրոպական տարբեր կառույցներում, սկսած Եվրոպարլամենտից, վերջացած Եվրախորհրդով եւ ընդհանրապես առանձին անդամ երկրների Եվրամիության անդամ երկրների կողմից Հայաստանի հանդեպ հետաքրքրությունը կորում է, այսինքն հույսեր չեն կապում, որ այս մեր երկիրը մի օր կդառնա իրենց ընտանիքի անդամ, մյուս կողմից էլ շատ հետ չի գնում, չի դառնում, ենթենք Աֆղանիստան, մարդիկ ոնց որ թե չեն նույնիսկ Ադրբեջան։ Հա, նո, չէ, ընդհանրապես այսպես մի ժամանակ գոյություն էր այդպիսի հասկացողություն, Հայաստանը անցումային շրջանում գտնվող երկիրը, country in transit, շուտ տրանզիտային, այսօր բոլորը հասկանում են, այսինքն ենթադրում են, որ այն անցումային իրավիճակը, որ կա, դա է կարգավիճակը Հայաստանի, այսինքն ոչ թե մենք մի տեղից ինչ-որ մի այլ տեղ են գնում, ոչ թե մենք գնում ենք նախկին սովետական միության հանրապետությունից դեպի Եվրամիության անդամ երկիր, այլ այս ինչ որ կատարվում է այս, դա է կարգը եւ այդպես էլ լինելու է, կոպիտ ժողովրդական լեզվով ասած լրվել ենք, այո, այս սա է Հայաստան, ասացեք ընդհանրեմ, դուք ինչ որ դատապարտական բանով ասացիք, որ միայն երկու հարցով են մերոնք ակտիվանում, այսինքն դուք կարծում եք, որ մերոնք պետք է ակտիվանան նաեւ Հոլանդիայի կամ Բելգիայի հարցերով, հա, մի քիչ այդպես չէ, ընդհանրապես ես սկսած մենք դիմել էինք Եվրախորհուրդ, կարող է նույնիսկ ծիծաղելի թվար այն ժամանակ 1990 թվականին, երբ սովետի ժամանակ, սովետ, այսինքն երբ որ սովետը հենց կար, հա, մենք արդեն առանձին մեզ հրճակել ենք որպես Հայաստանի Հանրապետություն, այն ժամանակ դիմել էինք, հա, նախադեպը կար, օրինակ Բելարուսը մակում հատուկ կարգավիճակ ուներ, գիտեք, այն ժամանակ հիմնական մեր նպատակը հետեւյալն էր, մենք ուզում էինք ցույց տանք, որ մենք Եվրամիության, մեր ապագան եւ Եվրոպայի անդամ լինելն է, այսինքն մեր մենտալիտետով մենք եվրոպացի ենք։
Եվ այն ժամանակ ծիծաղել էր, ես հիշում եմ մի Եվրոմիության чиновника, որ նույնիսկ քարտեզը փորձեց, քարտեզով փորձեց, փորձում էր հասկանալ Հայաստանը ասիայի հետ եվրոպական, բայց մենք կարողացանք ցույց տալ, որ մենք մենտալիտետով, մեր երկրի մոդելով մեր նպատակը հենց Եվրոպան է։ Եվ ես այդպես եմ պատկերացնում մեր ցանկացած պատվերակության, ցանկացած եվրոպական կառույցում ներկա լինելը։ Մենք պետք է ապրենք եվրոպական միության կամ եվրոպական երկրների պրոբլեմներով կամ չափանիշներով։ Այսինքն, երբ որ մենք այնտեղ նստած ենք, մենք պետք է նայենք, ես այդպես եմ պատկերացնում, ինչպես որ Լյուքսեմբուրգի կամ Բելգիայի կամ ինչու՞ չէ Գերմանիայի ներկայացուների։ Եվ այսօր մենք պետք է քննարկենք, օրինակ, հա, բոլորը քննարկում են Եվրոյի պրոբլեմները։ Ոչ միայն մեր պատվիրակության, ընդհանրապես Հայաստանի կառավարությունը հայտարել է, որ Եվրո պրոբլեմը մեզ համար ընդհանրապես գոյություն չունի։ Գիտեք, սա է Եվրամիությունը, դա կարելի ասել նաև ակումբ է։ Եվրախորհրդը։ Ընդհանրապես եվրոպական դաշտը, հա, իր կառույցներով։ Դու պետք է այնտեղ լինես այդ ընտանիքի մասը։ Այդ դեպքում քո խնդիրը կդառնա իրենց խնդիրը։ Իսկ այսպես եկել են ասիացիներ, կամ այլ ինչ որ ադրբեջանցիներ, հայեր, ինչ որ գորգորում են, ինչ որ բաներ են ասում, ինչ որ Լեռնային Ղարաբաղ եւ այլն, բոլորը հոգնել են այդ ամեն ինչից։ Այդ դուք պատկերացնում եք մեր պատվիրակության անդամի, որը ասում է, «Էխ, Ռուսաստանում լավ ընտրություններ տեղի չունեցան, ժողովրդավարական չէին եւ այլն»։ Ինչ կանեն հետո Հայաստանի հետ։ Ու չեմ կարծում, որ որևէ բան կանեն, ժամանակին Բելարուսի հետ կապված։ Բելարուսը ուրիշ է։ Ես 96-97 թվականին ելույթ եմ ունեցել ՀԱԿ-ում եւ կորեկտ ելույթ իհարկե։ Եվ եվրոպացները ծապահարում էին, իսկ դեսպանը Բելարուսի շնորհակալություն ինձ հայտնեց։ Այսինքն նրանք զգացին այն մտահոգությունը։ Այստեղ էլ, եթե չեմ կարծում, որ եթե Հայաստանի պատվիրակության անդամը մտահոգություն հայտնի այն պրոբլեմների մասին, հա, հետ կապված, որոնք կատարվել են այդ Ռուսաստանի վերջին ընտրությունների հետ կապված, չեմ կարծում, որ որևէ պրոբլեմ կունենանք Ռուսաստանի հետ։ Եթե դա չես ներկայացնում որպես քաղաքականացված, այսինքն երբ որ խնդիրը չես օգտագործում հակառուսական քաղաքականության համար, Ռուսաստանը նորմալ է դա ընդունում։ Եվ պետք է ընդհանրապես Ռուսաստանի ընտրությունները պետք է որ քննարկվեին, չէ՝ ԵԽԽՎ-ում ինչու՞ չքննարկվեն։ Այսօր այս օրակարգում կա, եւ ես կարծում եմ, որ շատ կոշտ քննարկում է լինելու։ Իհարկե կլինեն երկրներ, որոնք իրենց հակառուսական լինելը, հա, կան, կօգտագործեն մեր բալտիկան օրինակ։ Օրինակ, այո, եւ այլ նաեւ, բայց այնտեղ կան այդպես հայտնի քաղաքական գործիչներ, եվրոպական, այն գայլերը այդպես ասած, որ ասում են, հա, քաղաքական, որոնք նորմալ կմատնանշեն այն չափանիշները, որոնք Ռուսաստանում բացակայում էին։ Ընդհանրապես, տեսեք, իմ տրամաբանությամբ այսպիսի բան կա, երևույթ կա մի շարք երկրներում, այդ թվում Ռուսաստանում։ Եթե չլինի Պուտինի ավտորիտար ռեժիմը, կարելի ասել բռնապետությունը, հա, եւ ով պիտի լիբերալները, Նեմցովը, Կասպարովը, ոչ, Պուտինին հակադրվում են ազգայնականները, ավելի կոշտ ազգայնականները, քան ինքը Պուտինն է։ Եվ այդ դեպքում պարզչի թե ինչ է լինելու։ Ինչպես որ Եգիպտոսում, հա, բռնապետ Մուբարակին փոխարինեցին զինվորականները, իսկ հիմա երկու շաբթի օրը տեղի ունեցավ առաջին նիստը իրենց խորհրդարանի, եւ ինչ պարզվեց։ Մուսուլման եղբայրները 40%, սալաֆիտները, որ դրանցից բեթար են, 25%, լիբերալները եւ ձախերը ենքով։ Այսինքն, գուցե ավելի լավ է, որ պահպանվի այն ռեժիմը Ռուսաստանում, սկսենք դեռ Ռուսաստանից, որը կա։ Ես Ռուսաստանում կատարվածը այդպես ես զուգահեռ չէի տանի այն, ինչ որ արաբական աշխարհում, եթե ուզում եք առանձին խոսենք։ Այո, առանձին խոսենք։ Հա, սակայն այն, ինչ որ Ռուսաստանում, իհարկե, իմ կարծիքն է դա, Եվրոպայում այդպես չեն մտածում։ Եվրոպայում մտածում են այն չափանիշները, որոնցով որ նրանք ստեղծել են իրենց երկրները, իրենց դեմոկրատական ժողովրդավարական մոդելը կարելի է կիրառել Ռուսաստանում։ Իմ կարծիքով այդպես չի ստացվի։ Բայց Ռուսաստանում այլ խնդիր կա, որը կարելի ասել Հայաստանում ավելի խորն է եւ ավելի վատ է։ Պուտինը իր իշխանությունը պահելու համար իր շուրջը հավաքում է այն ուժերին, որ ցանկացած նախագահ որպես պետության լիդեր պետք է, չեմ ասում, չեմ ուզում ասեմ ոչ չտեսնել, բայց գոնե իրենց տեղը դնել մարգինալացնել։
խոսքը գնում է ընդհանրին կրիմինալ բիզնեսի, գումարների, այն մարդկանց նորա տեղի ունեցել Ռուսաստանում։ Ոչ, Ռուսաստանում նոր չէր, բայց նոր այդպես քաղաքակիրթ ձև է ստացել։ Դա նաև ինչ է կատարում Ռուսաստանում։ Ռուսաստանում եթե դու հարուստ մարդ ես, չեն նայում այդ գումարը դու որտեղից ես ձեռք բերել, այլ նայում են դու իմ հետ ես Պուտինի տեսակետից, թե ոչ։ Եթե դու հարուստ մարդ ես, դու կամ պետք է ինձ հետ լինես, կամ բանտում, կամ արտասահմանում, կամ Չուկոտկայում։ Ընդհանրապես եւ այս ամբողջ մոտեցումը գործում է ամբողջ Ռուսաստանում, սկսած մարզերից։ Այսինքն ցանկացած միջին կլասի, հա, գուբերնատոր կամ բան, փորձում են նույն մոդելը ստեղծել, այն ոնց ասեմ, մոնարխիայի կրիմինալիզացված տեսակը։ Սա է, որ Պուտինը ջարդում է ընդհանրապես ցանկացած երկխոսության հնարավորություն։ Խոսքը նրա մասին չէ, որ ընդ Նեմցովը գա իշխանության եւ ընդհանրապես որևէ այլ ուժ, այլ խոսքը գոնե Ռուսաստանում գոնե լիներ այն, ինչ որ եղել է այն ցարական Ռուսաստանում, հա, որտեղ կան եղել են նարուդնիկներ, եղել են շարժումներ։ Այսօր Ռուսաստանում, ոնց ասեմ, ոչ ԽՍՀՄ-ը, ոչ էլ Ելցինի ժամանակվա Ռուսաստանն է։ Ջարդվում է մարդու արժանապատվությունը, խոսալու հնարավորությունը, բիզնես անելու, եթե դու իշխանության կողքը չես, հնարավորությունը, շուկայական հարաբերությունների մասին ընդհանրապես խոսել հնարավոր չէ։ Նայեք, ինչ է կատարում, օրինակ Չինաստանում, հա, Չինաստանը ժողովրդավարական երկիր չէ, մենք միշտ ասում ենք չինական մոդել։ Ինչ նշանակում չինական մոդել, կամ այն, ինչ որ փորձեց անել Ղազախստանը, երբ որ կա այն, ուզում եք դիկտատուրա կամ ավտորիտարիզմ, բայց երբ որ իշխանությունը հասկանում է, որ ինքը ուզած թե չուզած տնտեսական մասում պետք է ազատություններ անի, ազատ շուկայական մոդել ստեղծի, թեկուս հրամայական ձևով, ահա Ռուսաստանում դա գոյություն չունի։ Այսինքն, իսկ պարզ է, որ այն ինչ ընթերությունները, որոնք դուք նշեցիք Ռուսաստանում, Հայաստանում եւ կան, եւ գուցե 10 անգամ ավել են, բայց հնարավոր է Ռուսաստանում եւ Հայաստանում մոտենալ այդ չինական մոդելին, որտեղ ժողովրդավարությունը կարծես թե մենք ոչ մի կերպ չենք մոտենում։ Ինձ թվում է Ռուսաստանում դա հնարավոր կներ, ցավոք Ռուսաստանում այդպես է, որ դա անձից է կախված։ Այդ Պուտինը ինձ թվում է այն մարդը չէ, որը հանդուրժում է ցանկացած այլ կարծիք։ Հիմա նույնիսկ վարչապետ լինելով ինքը շարունակում էր իր ոնց ասած անձնական հատկանիշներով այն սարքել այն մոդելը, որ կա այսօր Ռուսաստանում։ Մեդվեդևը չեմ կարծում, որ որևէ ազդեցություն ունեցավ Ռուսաստանը։ Չնայած միշտ ասում են, հա, այսինքն տեսականորեն հնարավոր է, հա, հնարավոր է Ռուսաստանում լինի չինական մոդել, որը կբարգավաճման կբերի այդ երկիրը։ Գոնե տնտեսական, այո, բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ Ռուսաստանը ի վերջո գալու է այն մոդելին, երբ որ հասարակությունը պետք է դեր ունենա իշխանության ոչ միայն ձևավորելու, կամ գոնե ենթադրենք գործելու։ Իսկ Հայաստանում, հիմա Հայաստանի մասին ենք, հա, խոսում։ Հայաստանում ընդհանրապես սկսենք կամաց-կամաց։ Լավ, Հայաստանում այդպես է, իմ կարծիքով, որ այսօր հասարակությունը ընդհանրապես զրկված է իշխանություն ձևավորելուց։ Խոսենք այս մասով։ Եթե ազդեցության մասին, այստեղ ես կասեի, որ որոշ ազդեցություն կա, բայց դա իշնորիվ հենց այն հասարակական ցանցերի կամ որևէ թերթերի, ոչ պետական, հա, մամուլի միջոցով, երբ հասարակությունը տեղակելնում մի բանի մասին, որը որ չափից, որևէ չափերից դուրս է գալիս, հա, արտարոց, լկտի, ինչ որ երևույթ, որտեղ որ իշխանությունը ավելի շատ վախենում է առաջինը այդ արաբական սցենարից, երկրորդը եվրոպական կառույցներից կամ այստեղ դեսպանատներից, որոնք մատնանշում են այսպիսի մարդու իրավունքների խախտումները։ Այսինքն ժողովրդավարական ֆասադ, այնուամենայնիվ, Հայաստանում մենք պետք է պահպանենք, հա, որպեսզի Եվրոպայից փող գա, թե ինչ։ Ֆասադի մասին իհարկե իշխանությունը փորձում է, հա, մենք հայերս ընդհանրապես խելացի ազգ ենք, հա, մի քիչ ճարպիկ, մի քիչ էլ
խորամանկ, կարելի ասել, որը որ լավ իմաստով, բայց ցավոք այս ամեն ինչը տեղափոխվեց հիմա իշխանություն։ Ահա նայեք, ընտրություններից խոսենք, հա։ Ընդդիմությունը ընդհանրապես 20 հանդիպում է ունեցել այս կամ այն կազմակերպությունների հետ։ Իշխանությունը 10 անգամ ավել։ Այդ կամ այն կազմակերպությունները որոնք են։ Այո, ԵԱԿ, հա, Եվրամիություն, Եվրախորհուրդ եւ այլն։ Ամեն անգամ այն պրոբլեմները, որոնք ներկայացվում են եվրոպական կառույցների կողմից, իշխանությունը գրի է առնում եւ ասում է՝ մենք փորձենք շտկել։ Բայց դրանք ոչ թե շտկում են, այլ այդպես են անում, որ դա երևացող չդառնա։ Այսինքն հիմա պարզ է, հա, կարծեմ բոլորը հայտարել են հանրապետական կուսակցության փոքր, ինչեւ ամենաբարձր կալիբր անդամները հայտարարել են, որ այս ընտրությունները լինելու են սարսափելի լավ։ Մենք այստեղ ենք ապրում, դուք, ես, դուրս գանք փողոց, բոլորս հասկանում ենք, որ որևէ բան չի փոխվել։ Իշխանության տեսակետից դա նշանակում է, որ մենք այդպես կանենք, որ եվրոպացիները չտեսնեն այն, ինչ որ նրանք նկատել են անցյալ։ Ես շատ զարմանում եմ, որ եվրոպացիները չեն տեսնում։ Օրինակ, ամեկ պլուսը եթերում է, կամ եթերում է, կամ եթերում չէ։ Ո՞նց կարաս թաքցնես, դա թաքուն է եթերում, չէ։ Այսինքն, այսպիսի բաներ, որոնց մասին իրենք խոսում են, չէ, ենթադրենք իրենք խոսում են, թողեք եթեր ամեկ պլուսը, նրանք ասում են, լավ կմտածենք, հետո չեն թողնում, նրանք հիմա չեն տեսնում, որ չեն թողել։ Նրանք տեսնում են ուղղակի, նայեք ինչ է տեղի ունեցավ, ամեն անգամ իշխանությունը փորձում է դա տեղափոխել իրավական դաշտ, մեկ, երկու և ինչ պետք է անի, հա, ենթանք եվրոպական կառույցը, ինքը կամ պետք է ոնց սանկցաներ կիրառի, հա, ռազմական, տնտեսական եւ այլն։ Նրանք ասում են, հա, ինչ որ մի առաջընթաց կա։ Բայց նրանք չեն ասում, մենք ասել ենք, ասես դուք չարեցիք։ Շատ հաճախ ընդհանրապես եվրոպացին շատ հետաքրքիր մենտալիտետ ունի։ Շատ հաճախ ինքը մտածում է, ինչու դա ինձ ավելի շատ պետք է մտահոգի եւ հետաքրքրի, քան թե քեզ եւ ձեր հասարակությանը, ձեր ընդդիմությանը կամ ձեզ թեկուս իշխանության։ Եվ այդպես չէ, որ նրանք օր ու գիշեր մտածում են Հայաստանում ինչպես պետք է դա ժողովրդին հաստատվի։ Նրանք ձեզ խորհուրդ են գալիս, են խորհուրդ են տալիս, ասում են՝ դու հայտարարել ես, որ դու ուզում ես իմ նման լինես, իմ ընտանիքի անդամը լինես։ Ես քեզ ասում եմ, ընտանիքի անդամ դառնալու համար պետք է ես սա։ Չես ուզում, ուզում ես այսպես ապրես, որ երբ որ քո բնակչության 2/3-ը նայում է դեպի իմ կողմ և մտածում են վիզա ստանան կամ այլ ձևով, օրինական, ոչ օրինական, գան ինձ մոտ ապրեն։ Ռուսաստան նաև։ Նաև Ռուսաստան։ Ընդհանրապես ուզում են հեռանալ քո երկրից։ Ում պետք է դա մտահոգի։ Ինձ որպես, ենթադրենք, միստր Սմիթ, եվրոպացի կամ ամերիկացի, կամ քեզ որպես պարոն, ենթադրենք, Սարգսյան, Գրիգորյան եւ այլն։ Այնուամենայնիվ դուք տեսնում եք, որ Հայաստանի հեռանկարը ոչ թե Չինաստանն է, ոչ թե ավտորիտարիզմը, այլ հենց նորմալ ժողովրդավարական երկիր, այդպես չի։ Այո, ընդհանրապես հաշվի առնելով մեր տարածաշրջանը, հաշվի առնելով նաև մի քիչ ագրեսիվ շրջապատը, մենք մեր միակ զենքը, որ կարող է լիներ, դա այն մոդելը, որ կա Եվրոպայում։ Դու ինչպես որ Լյուքսեմբուրգը, թեկուս Կիպրոսը, հա, պաշտպանված է այսօր որևէ այլ ագրեսիվ հարևաններից կամ նաև ներքին տնտեսական խնդիրներից, Հայաստանը պետք է նույն ձևով այդ մոդելը կիրառի եւ նույն պաշտպանվածության, նույն երաշխիքների համակարգը ունենա։ Քաոս չի լինելու։ Իհարկե չէ։ Այսինքն, եթե մարդկանց ազատություն տաս, հա, եթե օր ու գիշեր լինեն միտինգներ, չգիտեմ, վրաններ, փողոցային պայքար եւ այլն եւ այլն, արդյոք դա չի բերի քաոսի։ Քաոսը հենց այս իրավիճակն է, որ մարդիկ ստիպված իրենց խնդիրները լուծելու համար պետք է դուրս գան փողոց, որովհետեւ այդպես չէ, որ ենթենք Ֆրանսիայում կամ Լիսաբոնում, Պորտուգալիայում կամ, չգիտեմ, Բելգիայում խնդիրներ չկա, բայց այնտեղ կա պարլամենտ եւ պարլամենտում այդ հարցերը լուծվում են, եւ ի վերջո ցանկացած քաղաքական ուժ այնտեղ այդպես մշտական իշխանության մոնոպոլիա չունի հավերժ, եւ հասարակությունը փոխում է իր նաեւ քաղաքական ուղղվածությունը, այսինքն ընտրությունների միջոցով կամ այլ ամբոստությունների միջոցով ստիպում է, որ կամ հրաժարական տրվի, կամ ընտրությունների միջոցով փոխում է իշխանությունը։ Հայաստանում այդպես չէ։
եւ Հայաստանում ահա դուք արաբական մոդելի մասին ասացիք։ Իմ կարծիքով Հայաստանում արաբական սցենարը չի լինելու, որովհետեւ մենք ըմբոստանալու, մենք հայերս ըմբոստանալու այլ ձև ենք գտել։ Մենք լքում ենք մեր երկիրը, մենք ասում ենք, ահա դուք, ահա ձեր բորշը, ձեր գտալը, ես գնամ այնտեղ, որտեղ որ ժողովուրդը նորմալ պայմաններ է ստեղծում։ Նույնիսկ Ռուսաստան, որտեղ գոնե աշխատանքի հնարավորություն ես ունեմ, եւ գոնե այնտեղ ոստիկանը լկտի ձևով չի գալիս կամ հարկայինը եւ այլն ինձ չի վստահեք, որ այդպես է Ռուսաստանը։ Ռուսաստանում մի քիչ այլ խնդիրներ իհարկե կան, բայց այնտեղ մարդկանց քաղաքական, ու հայերիս, հա, քաղաքական հայացների համար բանդ չեն նետում։ Օրինակ Խադարկովսկուն չեն նետում։ Չէ, Խադարկովսկա հայ չէ եւ հայերի։ Հայերիս, այո, այո, չէ, ես հայերի մասին եմ ասում, որոնց մի մասը նաեւ գտնվում է այսօր Ռուսաստան։ Հասկանալի է։ Վերջին հարցը, որը հեռուստադիտողներին է, ես պետք է պարզապես հնչեցնեմ այդ հարցը, չնայած չգիտեմ, կարող է ձեզ համար տհաճ է։ Դուք նույնպես լքել եք հակը, ինչու՞, չէ՞, համարում դուք մեղմ ասած դավաճանել եք ձեր առաջնորդին։ Ես ՀՀՇ-ի վարչության անդամ եմ, ՀՀՇ-ն հակի անդամ է։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Հովհաննես Իգիցյանն էր մեր զրուցակիցը, նա նախկինում ղեկավարում էր մեր պատվիրակությունը ԵԽԽՎ-ում եւ ղեկավարում էր նաեւ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը։ Ստեսություն, կհանդիպենք վաղը։ Շնորհակալ։